Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի կինը ամուսնությունից հետո աչքի է ընկնում սոցիալական էջերում իր ակտիվությամբ։ Հայկ Սարգսյանն ու Օլկա Հայրապետյանը 3 մեծ շքեղությամբ նշում էին իրենց առաջնեկի ծննդյան օրը։ «Ծնունդը շնորհավոր, իմ կյանքի պարգև, իմ առաջինս»՝ Instagram-յան իր էջում գրել էր պատգամավորի կինը։ Արդեն երեկոյան ընտանիքը շքեղ խնջույք է կազմակերպել ընկերների ու հարազատների հետ։ Բացառիկ կադրերով Օլկան կիսվել էր իր Instagram-յան էջում։ Star News-ը շնորհավորում է զույգին առաջնեկի ծննդյան օրվա կապակցությամբ և առաջարկում ձեզ դիտել բացառիկ կադրերը առանց մեկնաբանության։